Ողջույն սիրելի բարեկամներ, մենք վաղուց չենք հանդիպել խոհանոցում, որոշեցի, որ ցույց տամ, թե ինչպես եմ ես ռուսական եւ ուկրաինական ուտեստ սարքում, լցոնած պղպեղ է կոչվում։ Մենք հայերս էլ ենք սարքում, բայց ես իրանց ձևը կցույց տամ։ Պղպեղները լավ մսոտ եւ բավականին ուղիղ պետք է լինեն։ Մաքրում ենք, կափարիչը թողում ենք ոնց որ տոլման եւ լվանում ենք։ Պղպեղները արդեն լվացինք, մաքրեցինք, ցույց կտամ։ Այժմ մենք պետք է սոխառած անենք։ Մի քիչ կամացածնեմ կրակը ձեթով, յուրաքանչյուրը ով ինչ ցանկանա, կարող եք ուրեմն ձիթապտղի, կարող եք արևած աղկի, առանց համերի։ Այդ ընթացքում այստեղ ցույց տաք Մարիջան, բրինձն ենք բերել, խաշվի։ Բրինձը ես կլոր բրինձ եմ դնում, կարող եք երկար բրինձը կլորի հետ խառնել, ուղղակի պետք է որ ինքը լավ կպնող բրինձ լինի։ Սովորական բրինձ մոտավորապես կես կիլո ենք օգտագործում, աղ ենք լցնում եւ Իվարկյան, Մարիջան, մեր օպերատորը Մարին է։ Այսքան մոտավորապես կես կիլոյն աղ ենք լցնում, բայց դուք ըստ ձեր քին թող բրինձը էփի, մենք շարունակենք սոխառածը։ Սոխառածի մեջ դանդաղեցնեմ, այս ընթացքում մենք գազար ենք հարում, հա, ճորկա ենք անում, մեծի վրա, քերում։ Գազարը իդեպ գրական ստեպղին է, չէ, ուրիշ անուն չունե, նա այսենց մեծի վրա, երկու հատ գազար, կարող եք ավելի շատ, ես ունեմ այս պահին երկու հատ գազար, գազարը հայերեն է, թե պարսկերեն է Մարի, այդ ծագումնաբանությունը չգիտեմ ճիշտը որ ասեմ գազարի, դեռ շատ համեղ է լինելու, այս ուտեստը համ տաք են ուտում, համ սառը, ֆարշիրованный перец, լցնում ենք սոխի մեջ, այսպես, և տապակում ենք, մի քիչ հեսա կրակը կշատացնեմ և այդ ընթացքում մենք լոլիկը կմանրացնենք, քանի որ պղպեղս այդքան էլ շատ չի, գուցե կարող է մեկ լոլիկը օգտագործենք լցոնելու համար, էլ եմ ասում, ոնց տոլմայի դեպքում, հիմա ինքը ուրեմն կպատրաստվի, կտապակվի, ցույց տանք Մարիջան, այսօր իմ օպերատոր ջան, իմ օգնական ջան։ Տեսեք, այսպես մաքրեցինք, ահա մեր գազարը գրեթե սոխի հետ տապակվել է եւ ես արդեն լոլիկն եմ պատրաստել, շատ պետք չի, մեկ լոլիկի միջուկը հերիք է կամ կեղևազրկում եք, հետպես մանրացնում եք, այս ընթացքում աղ եւ պղպեղ մի րոպե Մարիջան, սև պղպեղ ենք լցնում, սա փոքր գթալ է, չկարծեք, որ մեծ գթալ է, մի քիչ աղի գթալից մեծ գթալ է, ամեն ինչը քիչ-քիչ ենք աղը լցնում, նույն քանակի մի քիչ-քիչ աղ ենք լցնում, այս ընթացքում այսպես տապակում ենք, հիմա արդեն բրինձն է գրեթե պատրաստ կլինի, պետք է բրինձը և այս սոխառածը գազարի հետ լցնենք բրինձի մեջ և լցոնենք մեր պղպեղները, հետո լոլիկի հյութով կամ տոմատի մածուկը կբացենք, ով ինչ ունի, պարտադիր չի, ռուսներն էլ են այդ ձև անում, ճիշտը որ ասեմ ինչ եմ ասում ռուսական կամ ուկրաինական, որովհետև
Սա անում են Դոնեցկի Ռոստովի շրջանի կազակները, ես իրենցից եմ սովորել ու շատ եմ հավանել, այլ տեսակի իրանք հավեսով սա պատրաստում են։ Մեր բրինձը գրեթե եղել է, շուտով կլինի։ Այստեղ նաև պետք է մաղադանոց լցնենք, պետրուշկա, կարող եք, եթե ուզում եք համեմել դնեք, բայց էլ եմ ասում իմ իմացած բաղադրատոմսի մեջ պետրուշկա է, մաղադանոսը, մոտավորապես կես դաստա, այսինքն կես կանաչու փնջից, այսպես լավ մանրացնում եք։ Սիրելի բարեկամներ, արդեն կանաչին էլ լցրեցինք մեր սոխառածի, գազարով սոխառածի վրա և պատրաստեց ցույց կտաս Մարի ջան բրինձը, հիմա կլցնեմ ու կխառնեմ, այսպես խառնում ենք, լցրեցի, լավ, ամբողջ բրինձը պետք չեկավ, մի քիչ վերցրեցի, քան եփել էի, դրսում չեք պատկերացնում ինչ ծխի հոտ է գալի, բայց անուշ են փայտի ծխի, որտև պահածոների սեզոնն է, այ իմիջայլոց գազարով պերեց, որ ասում են, դա շատ եմ սիրում, կարելի է գազարով պերեց էլ անել, համարյա նույն վիճակով է, բայց այստեղ դուք նկատեցիք, մենք պղպեղը չենք կտրատում, այլ փոշի պղպեղն ենք լցնում, այսպես գեղեցիկ գույներ ստանալով, իդեպ բրինձը մի քիչ ալդենտե է, այսինքն ատամի վրա այդքան շատ լավ էփած չի, որովհետև մենք պետքա դնենք դա ջեռոցը, կարող ենք եփել կաթսայի մեջ, բայց քանի որ ես ասեցի մի տեսակ հիշողությունների գիրկն է ընկել, մանավանդ որ գյուղում մեր ամառանոցում գթացի խիդոնը շոլախվի ու կարդացի այդ կազակական ուտեստը ուզեցի սարքեմ, պատրաստեմ, հիմա խառնեցինք և փորձարկելու ենք նաև նոր ամանը, ցույց տուր Մարի ջան, այս ամանը, որը ենթադրենք, թե եթե լիներ գյուղական վառարան, ռուսական վառարան, պիտի դնեինք մեջը, հիմա այսպես կտեղավորվի, մի փոքր գթալ ենք վերցնում, սա դեսերտի գթալու լցնում ենք, այսպես, լավ, նայեք, մեջը հրելով, որ լավ մեջը տեղավորվի, կարող եք այսպես դնել, բայց ես այսպես կդնեմ, ինքը նորմալ կմնա, հիմա բոլորը կլցոնեմ, որ ձեր գլուխը չտանենք, Մարին կանջատի, հա, լցոնեցինք, մի հատ էլ լոլիկ դրեցի, որովհետև չէի ուզում այս արանքը ազատ թողնել և լցնում ենք տոմատի հյութ, բայց ինչպես նախորդիվ ասեցի, կարող ենք նաև լցնել լոլիկի հյութ, մի քիչ ջուր, մի վայրկյան, համել կլվանանք, այս ուղղակի նաև այս տոմատի հյութը մաքրելու համար այսպես, շատ չենք լցնում, հատ ցույց կտաս այսքան, որտև ինքը իրանով պետքա էփի, ենթադրենք, որ վառարանի մեջ է դնելու, ռուսկայի պեչկայի մեջ, հա իդեպ որ երևում է, ստեղ լոլիկ ենք պահածոյացրել, դնում ենք վառարանը, այսպես, քանի որ ինքը ապակյա է, մենք հիմա ենք միացնում և ոչ շատ ուժեղի վրա, 100-ը Մարի թե, հիմա 170, 150-ի հերիք, ահա, մեր պղպեղները պատրաստ են, տեսեք ինչ գեղեցիկ է, հիմա անջատենք և փորձենք, սիրելի ընկերներ,
մեր համեղ պղպեղները պատրաստ են, դուք տեսնում եք դեռ եռում են, հիմա կփորձենք, այսօր դեգուստատորը Մարինա լինելու, ինչ լավ սենց եռման պահնել, մի րոպե հարմար չի Մարինան այդ կամերան, մի քիչ վերև բարձրացրա, չգիտեմ ինչի էս եմ ուզում վերցնեմ, բայց կարողա ընգնի, այ, մի քիչ թափվեց, բա գիտեք, որ նկարահանումներ են անում, ինչ հա, ես էլ կապարի չենկավ, իրան ասեցի արդեն, որ սարել կարել է ուտել, բայց այս էլ կապարի չէ, Մարջան մի հատ ցույց տո, այս ափսեն իմ եղբայրս էր արել, կաղա տրակի, վախենում եմ, մի քիչ սարի նոր, հա, դնենք, փորձարկում էինք անում և լավ ստացվեց, ինչպես ասացի, ինչ տարբերություն ռուսական վառարանդ, թե ուրեմն ջեռոցի մեջ էփվին, կարել է կացայի մեջ էլ դա էփվել, մի րոպե, տեսեք, էփելա, որովհետև ինքը արդեն կաշինել է, դուրս գալի արդեն լրիվ փափուկ է, վերջ, պատրաստ է, Մարի ջան, արի ես նկարեմ, դու էլ փորձի, մի հատ մի կտոր ու ասա ոնց է համը ու ինչ համեր զգում ես, խորհուրդ ես տալի թե չէ, ես այդ ընթացքում ասեմ, որ նաև ես բաղադրատոմսը իմ լիլիթների համար է, իրանք գիտեն, որ լիլիթների, դուք սիրում եք, չէ, իմ խորհուրդներով պատրաստել, տակ հա, Մարին փեչում է, ես ոչ մի տենց դժվար բան չկար, պատրաստեք, սիրով, համեցեք և սառը վիճակում, իսկապես ինքը երբ որ սառում է, ավելի համով է լինում, շատ համով է, ուղղակի սառը ավելի համով է, հա չկարողացար, չէ, շատ տաք էր, մենք շատ շուշուտ ենք, չէ, սենց բան սարքում, այն անգամ էլ դու ասեցիր, որ լավն է, լավ, սիրով պատրաստեք, լցոնած պղպեղ, բրինձ, սող, գազար, կանաչի, ձետ, լոլիկ և պղպեղ, ուրիշ ոչինչ պետք չի, այտենց հեշտ ուտեստ է, լայքերը չենք մոռանում դնում ենք, ով որ չի բաժանորդագրվում է Նարնիկ Իրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքին և իհարկե կիսվեք, ինչու չէ, որտև սենց ավել պակաս միայն ռեցեպտն ենք ցույց տվել և ասել, համել փորձարկեցինք այս հոյակապ ուրեմն ամանը, մերսի Գևորգ ջան, պակա-պակա